Կանաս մշակութային կենտրոնը նախ եւ առաջ վերադարձվել է Երևանի քաղաքապետարանին եւ տասնամյակներ շարունակ անմխիթար վիճակում լինելուց հետո այստեղ Երևանի քաղաքապետարանը նախատեսում է իրականացնել հիմնանորոգման ծրագիր առաջին հերթին եւ այստեղ տեղակայվելու է Երևանի առաջին միջազգային երաժշտական ակադեմիան, որտեղ սովորելու են 6-ից 16 տարեկան երեխաներ, եւ ես կարծում եմ, որ ինքը հենց շենքը տալիս է հնարավորություն ստանալու մի յուրօրինակ միջավայր եւ նաեւ միջազգային մասնագետների ներգրավմամբ ես կարծում եմ, որ այդ ոլորտում կրթությունը մեկ նոր ավելի բարձր մակարդակ ենք հասցնել։ Ինչ վերաբերում է այն խնդրին, թե առհասարակ ինչու ենք մենք ականատես լինում նման պատկերի, որովհետև թվում է, թե շատ գեղեցիկ շենք, տեղական հուշարձան հանդիսացող շենքը ուղղակի նման վերաբերմունքի չպետք է արժանանար։ Երևանի քաղաքապետանը շատ կտրուկ որոշում է կայացրել բոլոր այդ ներդրումային ծրագրերը չեղարկել եւ բոլոր այն տեղերում, որտեղ որ այդ ծրագրերը չեն իրականացվել, մենք ստանձն ենք առնելու այդ միջավայրերը վերականգնելու, եւ սա ընդհանրեն օրինակներից մեկն է։ Այստեղ Երևանի քաղաքապետանը պլանավորում է հենց իր իսկ ակադեմիան բացել երաժշտական, որը նախատեսում ենք, որ լինի միջազգային ակադեմիա, որտեղ որ մենք կհրավիրենք բարձր որակավորում ունեցող մասնագետների հենց երաժշտական ոլորտում, ովքեր որ կդասավանդեն մեր երեխաներին։ Մենք պլանավորում ենք այստեղ տեղակայել Երևանի պատանեկան սիմֆոնիկ նվագախումբը, եւ Երևանի պատանեկան նվագախումբը լինելու է այն հենքը, որով որ մենք տալու ենք արդեն երիտասարդ երաժիշտներ, որոնք որ հետագայում նաեւ արդեն ավելի մեծ նվագախմբերում են վստահաբար հանդես գալու, եւ դա լինելու է սկզբնական կետ այն բոլոր տաղանդավոր երաժիշտ երեխաների համար, ովքեր որ եւ ունեն տաղանդ եւ այսուհետ ունենալու են նաեւ հնարավորություն հասնելու մեծ բարձունքների, ստանալով լավ կրթություն հենց Երևան քաղաքում։ Այս տարի կարծում եմ մենք կհասցնենք ունենալ սեյսմիկ վերլուծություն, կհասցնենք ունենալ արդեն նախագիծ, եւ թե ամեն ինչ հարթ ընթանա 2025 թվականից կսկսենք վերանորոգման աշխատանքները։